հրաշք։ Այլի շատ կարևոր հարցեր ունեն քննարկելու։ Պարոն Վարչապետ, այս ամեն ինչի մասին ինչ խոսեցինք, սրանք անվտանգության, ապահովման մեծ աշխով փափուկ ուժի, փափուկ միջոցների կիրառման մասիններ, Միքայել խոսենք ճոշտ ուժի մասին։ 20-ի պատերազմը փոխեց մեր անվտանգային ողջ ճարտարապետությունը, դրա մասին մենք զրուցեցինք։ Ինչ այդ գործող անվտանգության մեր ռազմավարությունը որքանով է պիտանի եւ արդյոք մենք այսօր կարող ենք ասել, որ ունենք գործուն ռազմավարություն, որը արդեն նունակ է այսօրվա անորոշ աշխարում ապահովել մեր անվտանգությունը, նաեւ спаսարքել մեր առաջ կանգնած այս անվտանգային մարտավար հարավերներ,それ մասին էլ խոսենք։ Ոճ մեր այսօր ունեցած ազգային անվտանգության ռազմավարությունը, չի հասցեագրում այն հարցերը, որոնք կան։ Եսի Չարլոզ եզզասեմ, ես հիշում եմ ազգային անվտանգության ռազմավարության քննարկումները, Եվ հիշում եմ իմ զգացողությունները այդ ռազմավարությունը ընդունելու ժամանակ։ Այս այն ինչ որ խոսում ենք, ինչ որ խոսեցինք, այն ժամանակ այս բանը, այս այս զգացողությունը, այս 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 լարումը երում էր մեր մտքերում, մեր գիտակցության մեջ, բայց ակնհայտ է, որ մենք պետք է ունենանք ազգային անվտանգության ու նոր ռազմավարություն և մեր ամ, ազգային անվտանգության նոր ռազմավարությունը պետքա արտահիտի ད་տիմ ասած բանը, ད་տիմ ասած մոհանդակությունը։ և արտահիտի արտահիտվի այդ պետության և ա, ա, պետության լեգիտիմ տարածքային ամբողջականության շրջանակները եւ շահերը başpanelulu trambanutsyan mec. Օրինակ ինքը ճիշտ է ուղիղ անվտանգային օրակարգում չի կալվում։ Այս վերջին շրջանում շատ խոսում ենք նաև օրինակ պետություն եւ պետական շահ։ Օրինակ հնչումա, չէ, ու անընդհատ մենք պետք է առաջնորդվենք ի միջալից է դել կա, այս հակադրությունն էլ կա։ Ոորը մեզանոմ ամենասուրն է արտահայտվում մեր լեզվամտածողության բերումով։ Ազգային շահ եւ պետական շահ, ազգ եւ ժողովուրդ։ Եվ մենք ժողով գիտեք ինչ, այս անընդհատ բան են կարել, քննարկել ենք, ենք ժողովրդի, ժողովրդի գիտակցության մեջել այդ արտահայտելը, բայց մենք նաեւ մեր ժողովրդի արտահայտությունների նկատմամբ բան չենք, ուրشادիր չենք։ Ոണակ ժամանակին ես հիշում եմ, չգիտեմ, հիմա մարտիկ այդ օկտագորցում ենք, 90-ականներին ես հիշում եմ, որ մարտիկ տեն շատ օկտագորցում էին, ասում են, ես ազգի ժողովրդի ձեռը կը կրակնային, կամ էժ, չեմ հիշում, ոնց էին ասում, կամ էժ ժողովրդի եսազգի ձեռը կը կրակնային, ոնց են ստեղծվում։ Հասկանուկ էս ինքը իրականում, էս մեր սորվա քննակման թեմայի այդ շատ կապում է։ Բայց հետաքրիր է, ով եւ ո՞նց ա ստեղծել այդ արտահայտությունը, որը անկալվում է որպես անեկդոտ կամ որպես զվարճալի, այսպես շուտ ասելու, բայց ինքը իրականում շատ լուրջ հոկեբանական եւ քահակական շերտեր ա ունեմ։ Եվ այս վերջին շրջանում նաեւ դրամասի մի քանի անգամ հրաπαրական արտահայտվելու առիթ արդ ա ունեցել։ Օրինակ, տեսեք, ասում ենք, մենք պետք ա առաջնորդենք պետական շահով։ Մենք մեծք ա առաջնորդենք պետական շահով։ Սպետական շահը ո՞րն ա։ Պետական իմ մեկնաբանությունը, որը նաև ես պրակտիկայում, այսինքն վարչապետի տեսակետից, ես բոլոր աղետների միջով անցնելով եւ այն տենց ա երևում, որը ես վստահ չեմ, որ թե գավեսի չեմ հավակնի, տենց բացարձակ ճշմարտություն գրողի դերին, բայց ես առաջարկում եմ, որ ես մենք էս թեման քննարկենք։ Ես էլ եմ իմանում, որ Հայաստանի պետական շահը, Հայաստանի տնտեսական զարգացումն է եւ ընդհանրապես զարգացումը։ Որովհետեւ այն ինչ որ դուք խոսում եք, մենք խոսում ենք բանա կրթություն, սոհմանների անվտանգություն, ինքը կոնկրետ բյուջետային ծախս է։ Տնտեսությունը ամենակարևոր անվտանգային կոմպոնենտներից մեկն է, որը կարող է ապավել մի շուգերի անվտանգություն։ Դու դուք ավելի լայն կոնտեքստում եք ասում, այո, որովհետեւ տնտեսությունը նույն ապտերազմական իրավիճակում, չէ՞։ Շատ կարևոր է, ով առաջնագից ովը հասնելու կամ תיկունքում մարտիկ աշխատելու են, թե չէ, որտեղ ոդև... փող ես կարողանում աշխատես դոմ բանակի համար, ծառամանի համար։ Պատերազմական վիճակում այդ պահին բացի փողից, որտեվ խնդիր կա, չէ, ենթակառուցվাস্তները խոցվում են։ Դու պետք է կարողանաս քո կյանքի մարդկանց Տիկունքի բնականոն գործունեությունը շատ թե՛քիճ ապահովés, որ ինքը պետքա արտադրի ճակատի համար ինչ որ բաներ՝ սկսած հագուստից, առողջապահություն, դեղեր, սն, սնունդ եւ այլն եւ այդպես շարունակ։ Բայց այսօրվա իրավիճակում տնտեսական զարգացումն է հայաստանի շահը, որովհետեւ տնտեսական զարգացման բա որ դու ունեն